Aporini Guiki este tangit, Hovik Abrahamiani, Tenerit, Meca Monumenti, Chkait Tangum, Taron Markariani, Guikerius, Nasirutian, Etkapvat, Mi Bavakanin, Mets Hatvat, Heraparakum, Jehavait Masin, Chkardzer, Heraparakman, Meci, Inchoven, Srank, Paimana Vorvat, Artiok, Gorzogishanu, Tunere, Nachina, Spaștonia, Neriet, Inchor, Paimana Vorvat, Tunere, Nzerk, Perum, Jer, Prot, Harcet, Ikim, Varta, Petian, Jer, Duc, Procese, Ikna, Hadzarum, Hachatur, Suki, Asiani întâlniți head capăt de stil plazai, se pare că anciun head hartov. Aiu, aiu. Artiok duc procesul năxadern lut arăc Nicol Pașiniani et vorbe cănar comunet selecte voj. Ievar hasarac. Iete tabiali răvacan procesul arăc vome ișchoc uji vorbe nergaiat sushi duc ait masov cănar comunet nu mec Nicol Pașiniani head te voj. Iev gerort harta. Երրորդ հարցը հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի եւ պաշտպանության նախկին նախարար պաշտպանության գործող նախարարի տների ձեռքբերման հետ կապված մամուլում հրապարակումներ եղան, այնտեղ կոռուպցիոն ամեն դեպքում կոռուպցիոն բնույթի, այսպես ենթադրություններ կային, դուք ուսումնասիրեցիք եւ որոշեցիք, որ քրեական վարույթ նախաձեռնելու հիմքեր չկան, ոնց էիք ուսումնասիրել, ինչպես ստացվեց սա։ Հերթով վերջից կամ, եթե կմոռանամ հարցը, ինձ հուշեք։ Ուրեմն նշեցի, որ վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու նպատակով մենք ուղարկում ենք համապատասխան քննչական մարմին։ Հիմք ընդունելով այն հանգամանքը, որ երկու հրապարակումներում էլ ենթադրությունների բավական ցածր շեմեր, գլխավոր դատախազությունից երկու հրապարակումն էլ ուղարկվեց օպերատիվ մարմնին ստուգման, նպատակ ունենալով վերհանել որևէ հանգամանք, որևէ տվյալ, որը վարույթ նախաձեռնելու հիմք կտար տվյալ իրավիճակում, բայց այդ հանգամանքները պարզապես չհաստատվեցին։ Սա գլխավոր դատախազության լիազորությունների շրջանակում իրականացված գործառույթ է, ուղղակի նորից կրկնեմ, մենք վարույթ չենք նախաձեռնում, մենք քրեական հետապնդում ենք հարուցում արդեն նախաձեռնված վարույթի շրջանակներում, իսկ տվյալ հրապարակման մեջ տեղ գտած ենթադրությունները պարզապես չհաստատվեցին։ Ինչ վերաբերում է Արամի 3 եւ 5-ին, օպերատիվ չհաստատվեցին, այսինքն երբ որ այն հրապարակումներում կան ուսումնասիրությամբ պարզվեց, որ մեկ այլ փաստաթուղթ կա, դիցուք հա հիմա կոնկրետ իրավիճակ ինչ ասեմ, կամ մեկ այլ փաստաթղթային, եթե դուք կարծում եք, որ ես անգիր հիշում եմ բոլոր փաստերը, գերագնահատում եք իմ հիշողությունը, փաստերը, որոնք որ օպերատիվ մարմին ուսումնասիրում է, դա բամբասանք չի, այսինքն որ ասում ենք օպերատիվ, խնդրում եմ չպատկերացնել, որ գնում ինչ որ մարդկանց հարց ու փորձ են անում, օպերատիվ աշխատանք ասելով ի նկատի ունենք ստուգողական աշխատանքները, որոնք իրականացվում են, օրինակ փաստաթղթերի հետ աշխատանքի ձևաչափով կամ որոշակի տվյալներ վերհանելու եւ ստուգելու պայմանագրերը ստուգելու ձևաչափով, եւ այն հանգամանքները, որոնք վեր էր հանվել հրապարակման մեջ, պարզապես չհաստատվեց այդ ստուգողական գործողությունների արդյունքում։ Չէ, չէ, մեզ չէ, օպերատիվ մարմին, դրա համար որպեսի որևէ միջամտություն բացառվի, տալիս ենք օպերատիվ մարմին, որը գաղտնիության ռեժիմի շրջանակներում քննարկում է։ Գիտեք, մենք օպերատիվ մարմին ունենք, ինչպես հակակոռուպցիոն, չէ, ցավոք սրտի դատախազությունը չունի, ոչ օպերատիվ մարմին, ոչ քննչական մարմին իր ուղիղ ենթակայության տակ։ Օպերատիվ մարմիններ ունեն հակակոռուպցիոն կոմիտեն, ունի ազգային անվտանգության ծառայությունը, ունի ներքին գործերի նախարարությունը, եւ այս մասով մենք ուղարկել էինք օպերատիվ մարմին, ոչ այն մարմիններին, որտեղ որ անձինք պաշտոնավարում են, որպեսի կարողանանք ստանալ հաստատում կամ հերքում։ Տվյալ դեպքում ստացվել էր հերքում եւ վարույթ չէր նախաձեռնվել, որը էլի ստուգման էր ենթարկվել դատախազության կողմից։ Ինչ վերաբերում է Արամի 3 եւ 5 հասցեներին, ապա ես ձեզ ուզում հիշեցնել, որ դա հետքի հրապարակման հիման վրա կատարված ուսումնասիրություն էր պետ շահերի վարչությունում, դա մինչև իմ գլխավոր դատախազ ընտրվելն էր գլխավոր դատախազությունում իրականացվել, եւ արդյունքում, հա, եւ արդյունքում հայցը, պետ շահերի պաշտպանության հայցը ներկայացվեց իմ պաշտոնավարման օրոք, ոչ չեմ քննարկել, որովհետեւ տվյալ դեպքում, եթե հիշեմ սխալում, Տիրար Մուրադյանի կողմից իրականացված լրագրողական հետաքննությունը բավական տվյալներ էր տվել պետ շահերին, նաեւ պետական շահերի պաշտպանության վարչության դատախազնել ուսումնասիրել էր եւ կադաստրային գործերը եւ բոլոր փաստաթղթերը, որոնք որ անհրաժեշտ են, եւ գտել էր, որ վարչական դատարան հայց ներկայացնելու հիմք կա, որովհետեւ օտարումը իրավաչափ չէր։ Մի հարցել։ Ոչ, ոչ, չեմ քննարկել։ Ոչ, չեմ քննարկել։
Ես ինքնուրույն որոշում եմ կայացնում, բայց ոչ կամայական։ Այսինքն յուրաքանչյուր որոշում, որը կայացվում է իմ կողմից, իր հիմքում ունի օրենսդրական կարգավորում, որովհետև դա իմ միաժամանակ ուժեղ կողմն է եւ հնարավորություն է տալիս ինձ, օրինակ ձեզ, բացատրելու, թե ինչի ես կոնկրետ դեպքում վարույթ չեմ նախաձեռնել եւ ինչի եմ կոնկրետ դեպքում վարույթ նախաձեռնել։ Լրացուցիչ հաստատում իմ կատարած աշխատանքի ես կարիքը չեմ տեսնում, որտեղ օրենքը արդեն այդ լիազորությունները ինձ որպես գլխավոր դատախազ տվել է։ Մի հարցնել։ Հա, Ապուրինի Գոքի Հովիկ Աբրամյանով եւ Տարոն Մարգարյանով։ Հա, Տարոն Մարգարյանի հետ կապված ուսումնասիրության հիմքերը, երբ որ վերհանեցինք այդ հրապարակումից հետո հետքի, իսկապես այդտեղ բաց թողում ունենք եւ այս մասով մենք աշխատանք ենք իրականացրել լրացնելու այդ բացը, որովհետև այն տվյալները, որ Ապոնի ցակում ունեցող գույքի բռնագանձման վարչությունը ստացել էր օպերատիվ մարմնից, իսկ գիտեք, որ ուսումնասիրություն սկսելու հիմք է նաև օպերատիվ մարմնից ստացված տվյալը, չեն ներառում այդ գույքերը, որը որ հետագայում հետքը բացահայտել էր։ Մենք ունենք մի իրավիճակ էլի հետքի հետ կապված արդեն Բեգլարյան Գագիկի գույքերի մասով, որոնք որ Արաբական Միացյալ Էմիրություններում են եւ Դուբայում են մասնավորապես եւ ելի մեր վարույթում չկան, մի պարզ պատճառով, որովհետեւ իրավական օգնության շրջանակներում մենք Դուբայից չենք ստացել այդ գույքերի վերաբերյալ տվյալները։ Հովիկ Աբրամյանի մասով, այստեղ մենք եթե հետևել եք լրատվությանը եւ գիտեք, այնտեղ գույքի օտարման գործընթացը, որը եւս քննության առարկա դարձավ, Հովիկ Աբրամյանի առանձնատան մասով, առանձնատան գնի չափով պահանջ կա Հովիկ Աբրամյանից, ոչ թե բուն առանձնատունը, այլ այդ առանձնատան արժեքի չափով է իրեն հայցնել կայացված։ Չէ, չկա, հակառակ դեպքում ինձ կոնկրետ այսքան չէին քննադատի եւ Ապորինի գույքով եւ պետ շահերով։